Իրավաբաններն ամփոփում են անցնող շաբաթը։ Իրավական հարցերն ու խնդիրները մեր դիտանկյունից։ Հուլիսի 1-ին Հայաստանի Հանրապետության նախագահին կներկայացվի սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը։ Մինչ այդ նախագծի նախնական տարբերակի շուրջ քննարկումները դեռևս շարունակվում են։ Իրավական շաբաթ։ Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծի նախնական տարբերակով առաջարկը Հայաստանի առաջին ազգային դատարանում ստեղծել ինքնուրույն դատական օղակ, օրինակ՝ տեղական դատարաններ։ Դրանք կարող են իրականացնել հատուկ կամ մասնագիտացված գործառույթ, օրինակ՝ միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողություն բեռնաթափելով ընդհանուր իրավասության դատարանները։ Նախագծի նախնական տարբերակում առաջարկ կա նաև անցում կատարել երկաստիճան դատական համակարգի երկրորդ ազգային դատարանին վերաբերելով վերակնության և վճռաբեկության լիազորություններ։ Թեմային է անդրադարձել Նունե Հովսեփյանը։ Տեղական դատարաններ առաջին ատյանի դատանի կազմում գաղափարը նոր չէ, պարզապես ներկայացվել է որոշակի փոփոխություններով ու նորացված սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծի նախնական տարբերակով այն մինչ դատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնելու գործառույթ է ունենալու։ Հենց այս ոլորտում պետությունը լուրջ խնդիրներ ունի։ Ըստ վիճակագրական տվյալների, ուրեմն տարվա ընթացքում մոտավորապես 20,000 քրեական գործ է քննվում, որոնցից ընդամենը 4,000-ն է, մոտավորապես 4,000-ն է, որ ըստ էության գործերի քննություն են, մնացածը վերահսկողական բնույթի կամ քննիչների միջդատական վարույթի մասնակիցների անօրինական գործողությունների որոշումների դեմ բերված բողոքներ։ Այսօրվա դրությամբ քրեական գործերով միջդատական վարույթին վերաբերող որոշումների մեծ մասը կայացնում է առաջին ատենի քաղաքացիական գործեր քննող դատավորը, նաև տվյալ պահին ազատ է կամ հերթապահ։ Միանշանակ է նրա հմտություններն ավելի պակաս են, քան քրեական գործեր քննող դատավորինը։ Փոփոխությունը հնարավորություն կտա ավելի պատճառաբանված հիմնավոր որոշումներ կայացնել և իհարկե բեռնաթափել ընդհանուր իրավասության դատարանները։ Գիտեք, այդ օղակի գործունեությունը ինչ որ չափով ես գտնում եմ, որ կարելի է ներդնել և օգտագործել, դա ինչ որ չափով ես համարում եմ նորմալ, բայց էլի խնդիրը անձն է, էլի դատավորն է, որը պետք է իրականացնի արդարադատություն։ Փաստաբանը մշտապես ասել է ու շարունակում է պնդել. առաջինը դատաները պետք է անկախ լինեն գործադիրից, եթե դա չկա, ապա ոչ մի փոփոխություն արդյունավետ չի կարող լինել։ Տարբերություն չկա, թե քանի աստիճան կլինի Հայաստանի դատական համակարգը, կարևորը դատավորի անկախությունն է։ Սա այսօր մեր երկրում խնդիր է, վստահելի Պարի Սիմոնյանը։ Երաստիճան դատական համակարգից անցում դեպի երկաստիճանի հայեցակարգում ամրագրված այս միտքը ներկայացվել է քննարկման համար։ Հանձնաժողովի անդամների կարծիքը սա է, առաջինը պետք է աշխատել ամեն գնով բարելավել գործող համակարգը։ Ըստ Գագիկ Ղազինյանի, որոշ անձանց կարծիքով մեր նման երկրների համար մեծ ճոխություն է երաստիճան դատական համակարգ ունենալը, մանավանդ որ միջազգային կառույցներ նման պահանջ չեն դրել երկրի առջև։ Կարևորը մեկ պահանջը, որպեսզի անձը իրավունք ունենա իր վերաբերյալ գործով վերադաս ացան բողոք բերելու իրավունք, նրան պետք է հնարավորությունը պետք է տրվի։ Եթե վերջնական որոշումը լինի բարելավել գործող երաստիճան դատական համակարգ, ապա միանշանակ սահմանադրությունը հստակ դիրքորոշում կարտահետի վճռաբեկ դատանի գործառույթների և լիազորությունների վերաբերյալ, որը այս պահին հստակեցված չէ։ Հենց այստեղից է գալիս փաստաբանների դժգոհությունը։ Այդքան էլ ես չեմ տեսնում վճռաբեկ դատարանի դերը այսօր մեր դատական համակարգի համար։ Փաստաբանը սեփական փորձից է ասում, բազմաթիվ գործերով վկայակոչում է վճռաբեկ դատանի նախադեպային որոշումներն ու մեկնաբանությունները։ Դատարանները պարտավոր են հիմք ընդունել դրանք, չընդունելու դեպքում պատճառաբանել, սակայն պատճառաբանելու մասով քարելռություն։ Հակառակ այս կարծիքին Գագիկ Ղազինյանը չի պատկերացնում իրավիճակ, որ վճռաբեկ դատան համակերպվի այն փաստի հետ, որ իր կողմից կայացված նախադեպային որոշումները ստորադասատյաների կողմից անտեսվեն։ Դա հենց հիմք է գործը վճռաբեկ դատանի վարույթ ընդունելու համար։ Մեկ, սենց ասեմ, երբ որ առիթը լինում է, շատ է լավ ասում են, գիտեք, եթե այդ գործի համար էր ընտրված այդ որոշումը, և իրանք են նույնիսկ ընդունում։ Անկախ կարծիքների տարբերությունից բոլորը մեկ բան են ուզում՝ ունենալ անկախ, վստահելի և հաշվետու դատական իշխանություն։ Եթե բարեփոխումների ցանկությունը իրապես դրան հասնելն է, ապա ինչ տարբերություն, թե ինչ հաջողության փոփոխություններ կկատարվեն երկրի մայր օրենքում։ Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծի նախնական տարբերակով քննարկման առարկա է դարձել նաև Երթվյալ Ատենակալների ինստիտուտը։ Արդյոք այն անհրաժեշտ է մեր երկրին և ինչ կարող է փոխել դրա ներդրումը, պարզել է Արև Ավագյանը։ Դեռևս 1999 թվականին ընդունված սահմանադրությամբ ամրագրվել է Երթվյալ Ատենակալների ինստիտուտը, 2005 թվականին կատարված փոփոխությունների արդյունքում այս նորմը հանվել է գործնականում կիրառություն չստանալու պատճառով։ Արդեն այսօր սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագիծը նորից առաջարկում է ներդնել Երթվյալ Ատենակալների ինստիտուտը
ինստիտուտը։ Սա այն ինստիտուտներից է, որոնց դեպքում դժվար է միանշանակ պատասխանել, ընդունելի կլինի թե խոցելի։ Երբ չկա ինստիտուտ, ինստիտուտի մասին հավասարաժեք պատկերացումներ չկան, ինչ խոսք դա չափազանց թվում է օտար, ինչու միտեղ նաև մտավախության տեղիք տվող։ Ժամանակի ընթացքում մեր հասարակության իրավագիտակցությունը բարձրացել է, ասում է Գևորգ Դանիելյանը, իսկ այս ինստիտուտի արժեքը վերաիմաստավորվել։ Երթիանների ինստիտուտը առնչվում մի շարք այլ դատավարական ինստիտուտների հետ, որոնց մենք այս ժամանակի ընթացքում իսկապես կարողացանք ավելի ծանոթ լինել, հասկանալ դրանց և դրական և բացական հնարավորությունները, ինչու միտեղ նաև առավել համաժեք պատկերացում ունենալ երթվյալների ինստիտուտի առնչության։ Պաստաբան Արմինե Հարությունյանը թեև կողմ է երթվյալների ինստիտուտի ներդրմանը, բայց հաշվի առնելով մեր մենթալիտետը դժվարանում է ասել, թե որքանով են կիրառելի կլինի Հայաստանում։ Պրակտիկան ցույց է տալիս, որ հայ իրականության մեջ նախ հայ մարդը իրավագիտակցության պակաս ունի, հայ սովորական քաղաքացին իրավագիտակցության պակաս ունի և իր իրավունքների պաշտպանության համար ավելի շատ կթիմի այլ, քան իրավական ճանապարհների։ Այնուամենայնիվ, ինստիտուտը մի շարք երկրներում դրական արդյունքներ է գրանցում։ Համապատասխան կառուցակարգեր պետք է մշակել, որպեսզի այն նույնատիպ իրառություն ստանա նաև մեր երկրում։ Ենթադրվում է, որ երթվյալների ինստիտուտը պետք է չլինի կանխատեսերի գոնե կազմը, մարդկանց, ովքեր պետք է հայտնվել անմիջապես երթվյալ ատենականների կազմի մեջ, նրանց կազմը պետք է լինի ընդամենը վերջի պահին հայտնի։ Գևորգ Դանիելյանի խոսքով կարևոր կառուցակարգը երթվյալների տևական ժամանակով մասնակցությունը դատաքննությանը բացառելը։ Պետք է ընդգրկել այն առանցքային հարցերը, որոնք կարող են միայն դառնալ քննարկման առարկա երթվյալ ատենականների մասնակցությամբ և որոնք վճռորոշ նշանակություն են ամբողջ գործի ելքի համար, իրենք ընդհանրապես ցանոթանալով գործի նյութերին, եղած ես առավել առանցքային ապացույցներին, ընդամենը որոշում են հիմքեր կան շարունակելու մեղադրանքով գրական գործի քննությունը, թե ոչ։ Մասնագետի հաղորդմամբ, որպեսզի երթվյալների ինստիտուտն արդյունավետ գործի և նաև բացառի կոռուպցիոն ռիսկերը, ինչը պետք է համատարած կիրառում ունենա, նախատեսում է կիրառել միայն այն գործերով, որոնք ենթադրում են ՑՄ ազատազրկում։ Փաստաբանի կարծիքով, եթե բացառվեն կոռուպցիոն ռիսկերը և ներդրվեն զսպման մեխանիզմներ, միանշանակ կարող ենք դրական արդյունք գրանցել։ Ուղղակի կառուցակարգերը պետք է ճիշտ մշակվեն։ Եթե լավ հենքի վրա դրվի այս ինստիտուտը Հայաստանում, կարող է դատարանը մի քայլ առաջ գնա և ժողովրդի աչքում ավելի վստահություն ունենա։ Այս ինստիտուտը պետք է լինի կանխարգելիչ նաև քրեական հետապնդում իրականացնող մարմինների համար։ Գևորգ Դանիելյանի վստահեցմամբ երթվյալների ինստիտուտի ներդրման նպատակը միայն մեկն է՝ մարդկանց անհիմն չենթարկել քրեական պատասխանատվության։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։